աշխատանքները քվեարկություններ։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 88-13 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 105-0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված անշարժ գույքի հարկով հարկման անշարժ գույքի շուկայական արժեքին մոտարկված կադաստրային գնահատման կարգը սահմանելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Վարման կարգով Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ եւ հարգելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել, որ հանձնաժողովում այս հարցի քննարկման ժամանակ մեր պատգամավորները քվեարկել են դեմ եւ ճիշտ են արել, որովհետեւ օրենքը բացարձակապես թերի է, այն լուծում է ընդհանրը թիրախային խնդիրներ, այդուհանդերձ խմբակցությունում քննարկելով հարցը եւ հասկանալով, որ այն կարող է տարատեսակ շահարկումների առիթ տալ, եւ մեզ համար արդեն ենթադրելի են այն հնարավոր շահարկումները, որոնք կարող են լինել, Բարգավաճ Հայաստանը քվեարկում է կողմ ընդհանրապես հարգելի հայրենակիցներ, Երևանում բիզնես ունեցող անձիկ, ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ այս օրենքի հնարավոր բոլոր բացական հետևանքների համար քաղաքական պատասխանատվություն կրելու է քաղաքական մեծամասնությունը։ Շնորհակալություն, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը քվեարկում է կողմ, կրկնում եմ, տարատեսակ շահարկումների տեղիք չտանու համար, հասկանալով այս նախագծի բոլոր հնարավոր ռիսկերը բիզնեսի եւ տնտեսվարողների համար։ Շնորհակալություն։ Արման կարգի վերաբերյալ Մանեթ Հանդիլյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրենքը ուժի մեջ է մտնելու 21 թվականին, մենք բոլորս ձեզ հետ ունենք հնարավորություն դեմ քվեարկելու, հնարավորություն տալով սահմանադրության հետ հակասությունները ճշտելու կառավարության մեր գործընկերներին, եւ հանգիստ ռեժիմով մինչեւ մայիս ունենք ժամանակ, անգամ եթե ուզում ենք 21 թվականից ընդունվի, քննարկենք օրենքը եւ ճանաչենք այն իրավիճակը, որ ստիպված լինենք դիմել սահմանադրական դատարան, հաշվի առնելով նաեւ տարբեր հանգամանքներ։ Հորդորում եմ դեմ քվեարկել այսօր, հետ ուղարկել եւ մեր կառավարության գործընկերների հետ միասին մինչեւ մայիս աշխատել օրենքի փոփոխությունների վրա։ Վարման կարգի վերաբերյալ Բաբկեն Թունյան։ Շնորհակալություն։ Ուրեմն, ինչ վերաբերվում է այդ սահմանադրականության պահին, մենք ունենք ժամանակ առաջինից մինչև երկրորդ ընթերցում, որ կարելի է այդ հարցը քննարկել ու մինչև երկրորդ ընթերցում, եթե շտկելու բանկա շտկելի վերջո ձեր նախագծերը երբ որ քննարկում են հանձնաժողովում, ու մենք ձեզ առաջարկում ենք ձեռնպահ մնալ որոշ խնդիրներից, դուք այդ նույն բանը միշտ առաջարկում եք, եկեք առաջին ընթերցումը ընդունենք, հետո կորոշենք։ Այնպես որ այս դեպքում նույնպես, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր օրենքին, այդտեղ մտահոգվելու որևէ բան չկա, շատ լավ օրենք է, շատ կարևոր օրենք է, ու այս օրենքից անհանգստանալու կարիք ունեն միայն ելեմ գտնում այն մարդիկ, որոնք խոշոր սեփականատեր են գույքի անշարժ եւ այս պահին արդարացի մակարդակից ավելի քիչ են արկում, ու դրա համար այս օրենքը երբեք չէր կարող մինչեւ հեղափոխությունը ընդունվել։ Շնորհակալություն, կոչեմ անում միաձայն կողքվարկել։ Վարման կարգի վերաբերյալ Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն դիտարկման համար։ Մենք սովորաբար առաջինից երկրորդ ընթերցման փոփոխություններին միանշանակ կողմ ենք, սակայն եթե խոսքը վերաբերում է հակասահմանադրական օրենքին, այստեղ սկզբունքային խնդիր կա եւ մենք պետք է վերանայում կատարենք ամբողջ օրենքի փոփոխության փիլիսոփայությունը եւ հետեւաբար դա գրեթե անհնար կլինի առաջինից երկրորդ ընթերցում կազմակերպելու համար։
շատ լավ կլինի, եթե այս խնդիրը իրականում հենց լուծվի մինչև առաջին ընթերցում, հա, որովհետև մինչև երկրորդ ընթերցման ժամանակ, եթե փորձենք փոփոխություն կատարել, ապա ոտքից գլուխ պետք է փոփոխություն կատարենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, ինչպես հիշում եք, ես ինքսել էս հարցի շուրջ երեք ելույթ ունեցա եւ կարծում եմ, որ իրավական առումով մենք անխոցելի պիտի օրենքներ ընդունենք։ Ես կարծում եմ, ես կիսում եմ պարոն Թունյանի տեսակետը, մենք կարող ենք այժմ կողմ քվեարկել եւ այս հարցերը շատ մանրամասն քննել մինչեւ երկրորդ ընթերցում։ Իհարկե, եթե հասկանանք, որ ձեր բարձրացած խնդիրները կան, ինչպես նաեւ խնդիր կա հակասելու, հակասության մեջ մտնելու այլ օրենքների հետ ոչ սահմանադրության, ապա մենք գործընթացը կդադարեցնենք, եթե ոչ շարունակենք։ Վարման կարգի վերաբերյալ Վլադիմիր Վարդանյան։ Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ խոսքը գնում է նաև սահմանադրականության վերաբերյալ կասկածների, պետք է իրավական հարցերի հանձնաժողովը ևս առաջին երկրորդ ընթերցման ժամանակ կդարձնի այս օրենքի նախագիծը քննարկման առարկա հանձնաժողովում։ Շատ լավ, այսինքն կարող ենք առաջարկել վերջին վարման կարգի վերաբերյալ խոսքը Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը առաջարկել օրենքի գործնությունը ուժի մեջ մտնի 2021 թվականից, ինչը նշանակում է, որ դեռևս այն ամբողջ կարգավորումները, որի մասին մենք խոսում ենք, որ առաջին երկրորդ կանենք, պատրաստ չեն եւ դրանք բավական ժամանակատար են լինելու։ Հետևաբար առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմը ուղղակի անհնար կլինի այդ կարգավորումներ անել, որովհետև այնտեղ սկսած բազային դրույքաչափից վերջացած տարբեր հաշվարկներով պետք է լինի դրա մեջ։ Իսկ սահմանադրականության հետ կապված հստակ հարկերը սահմանում է օրենսդիրը։ Այսինքն այս դեպքում մենք քննարկելու ուրիշ բաներ չունենք համապատասխան հանձնաժողովում։ Ուղղակի եկեք հիմա հետաձգենք օրենքի քննարկումը եւ թող կառավարությունը համապատասխան կարգավորումները բերի մցնի օրենքի մեջ, ոչ թե այսքան տեխնիկական բաները հիմա օրենքում են, հիմնական բնիկ օրենքի մնացել է կառավարության որոշմամբ։ Ես չեմ կարծում ազգային ժողովը պիտի այս կարգի օրենքներ ընդունի ուղղակի։ Շնորհակալ եմ։ Վարման կարգի վերաբերյալ Եվիշե Սողոմոնյան եւ արդեն վերջարկելի գործիքներ։ Նախ առաջինը, որ Վատիկին Թանգյանի բարձրացած հարցը այն էր, որ կառավար այդ իրավասը որ տրված էր կառավարության, որ 1 մետր քառակուսի արժեքը որոշվի, դա մասով է հարցը բարձրացում, ասում է, որ դա լինի օրենքում, եթե այդ մի խնդիրնա այդ այն դիտարկումը, որ ամբողջ օրենքը պետքա տակից ծեր փոփոխի, չեմ հասկանում ինչի մասն է խոսքը։ Իսկ երկրորդը, տեսեք, երբ որ օրենքը ուժի մեջ համատում, դրա գործող իրավական ակտերը, որ ընդունվում են, հղում են անում օրենքին։ Եթե մենք օրենքը ուժ հաստատենք, դրա շրջանակում ընդունվող իրավական ակտերի ժամանակ չի մնա, այսինքն չի կարա իրավական ակտը մշակի ընդունվի, հետո նոր դրա հիմար օրենքը, որի կարգավորումը հետո ընդունվի։ Դրա համար պետք է հիմա մենք ընդունենք, որ կառավարության ժամանակ ունենա այդ դրանից բխող իրավական ակտերը ընդունի։ Եվ շնորհակալ եմ։ Լսվեց, բոլոր կարծիքները լսվեցին, քվեարկություն։ Կողմի 92 դեմ 15 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Վերկուցանը դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություն կատարելու եւ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Ամ մեկ-մեկ է դուք տենց արեք է շկրում։ Կողմ 107 դեմ 1 ձեռնպահ 2 որոշում ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված օտարերկրացիների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 112 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։
Քվեարկությանը դրվում ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը Վարման Կարգի վերաբերյալ Մանե Թանդիլյան. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, անկեղծ ասած երեկվա քննարկումը ինձ մտահոգեց, ես կարծում եմ, որ հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական իրավիճակից ելնելով և խոցելությունից ելնելով նրանց կրթության աջակցությունը հարցերի մեծ տեղիք չպետք է տա։ Եվ այս ազգային ժողովում և այս դահլիճում ենք օր առաջ հնարավորություն ունենք լուծել խնդիր, որը ըստ էության այն եզակի դեպքն է, որ բյուջեի հետ էլ կապված որևէ խնդիր չի առաջացնելու, թեպետ խոսեցինք, որ այդ մասին չենք էլ ուզում քննարկել, բայց սա այն հանգամանքն է, որ մենք կարող ենք այստեղ օր առաջ խնդիր լուծել։ Ամենայն հարգանքով կառավարության իմ գործընկերներին, բայց այո, թող բերեն փաթեթներ, թող բերեն ընդհանրական բարեփոխումներ, բայց այսօր այս դահլիճում ենք ունենք հնարավորություն աջակցել հաշմանդամություն ունեցող անձանց կրթությանը և ես հորդորում կոչ եմ անում իմ գործընկերներին միաձայն կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալ եմ։ Արման Կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Միանշանակ համաձայն եմ տիկին Թանդիլյանի հետ այն առումով, որ մենք բոլորս ջանք ու եռան չպետք է խնայենք, որպեսզի աջակցենք նաև սոցիալական աջակցություն առաջին հերթին ցուցաբերենք հենց հաշմանդամություն ունեցող անձանց և նպաստենք նրանց կրթություն ունենալու իրավունքին։ Երեք քննարկումներում, սակայն, ակնհայտ դարձավ, որ հանձնաժողովում շահառուների հստակ քանակը չի քննարկվել, այսինքն նույնիսկ մոտավորին մոտ չէ, մի քանի տասնյակը այսպես նախնական տպավորություններով գերազանցում էր և հաշվի չի առնվել, թե բյուջեի վրա ինչ ազդեցություն է ունենալու այն։ Ձեզ հետ համաձայն լինելով, որ անկախ ամեն ինչից ֆինանսական որևէ խոչընդոտ չպետք է հանդիսան աջակցության համար, բայց այս բոլորը չի քննարկվել և կառավարությունը, նախարարությունը իր բյուջեն պլանավորելուց չի կարող այդքան ահռելի գումարով գումարը նախատեսած չլինել։ Հաշվի առնելով այս հանգամանքը և այն, որ կառավարության ներկայացուցիչը փոխնախարարը երեկ հնչեցրեց, որ առաջիկայում նրանք համապարփակ փաթեթ ներկայացնելու են և այդ թվում ներառելու են հենց այս խնդիրը, ես առաջարկում եմ գործընկերներին այս պահին ձեռնպահ մնալ քվեարկության ժամանակ։ Շնորհակալություն։ Վարման Կարգի վերաբերյալ Մանե Թանդիլյան։ Տիկին Մակունց, ես շնորհակալ եմ համախոհության համար, բայց կառավարության ներկայացուցիչը նույնպես հնարավորություն նաև հայտարարեց այդ մասին, որ հստակ թիվ չի կարող ասել, մաքսիմումն է հնչեցվել, այն թիվը, որ ինքը հնչեցնում էր, դա մաքսիմումն էր և այդ թիվը ահռելի չէր։ Եթե անգամ 1 միլիարդի անուն ենք տալիս, այդ թիվը այսօր պետական բյուջեի մարկա է։ Ուղղակի ուզում եմ հստակ լինի, թիվը ահռելի չի, պետական բյուջեն այսօր ունի այդ հնարավորությունը և վաղ, երբ որ կառավարությունը կբերի բարեփոխումների փաթեթ, նման թվեր նույնպես քննարկելու են և դա տեղին է։ Այսքանը ես ուղղակի հորդորում եմ կողմ քվեարկել, շնորհակալ եմ։ Արման Կարգի վերաբերյալ Նարեկ Զեյնալյան։ Ես ուզում եմ ուղղակի մեկնաբանել, ինչու հանձնաժողովը երկու անգամ դրական եզրակացություն է տվել, առաջին անգամ խնդիրային էր, որ տվյալները բացակայում էին և մարդկանց քանակի վերաբերյալ և բյուջեի վրա ազդեցության, բայց գաղափարին մեծ աշխով կողմ էինք և դրական զրակացություն տվեցինք։ Երկրորդ անգամ հեղինակը ներկայացրեց տվյալներ, թեև կառավարությունը նրան փոխանցել էր մեկ այլ տվյալներ, որը հնչեցվեց Երևան նիստին, և կառավարության ներկայացուցիչ հանձնաժողովի նիստին նույնպես այդ տվյալները չհնչեցրեց, այսինքն և հեղինակի կողմից և կառավարության կողմից այդ տվյալները չեն ներկայացվել հանձնաժողովի նիստին, և հեղինակի կողմից ներկայացվել էր մեկ այլ տվյալներ, որի արդյունքում հանձնաժողովը տվել էր դրական եզրակացություն, հաշվի առնելով դա, բայց քանի որ երեք հնչեցվեցին այլ տվյալներ և այլ ազդեցություն բյուջեի վրա, դրա համար ես երեկ ելույթով հանդես եկա և առաջարկեցի այս պահին ձեռնպա մնալ օրենքը ընդունելուց։ Բայց եվ այնպես հանձնաժողովի իմ քայլականները ձեռնպակ քվեարկեն, այլ ոչ թե օրենքին։ Շատ լավ, քվեարկություն։ Որ ասում եք ձեռնպահ մնալ, այդ նշանակում դեմ, թե ձեռնպահ։
կոմ 41-10 ձեռնպահ 62 որոշումը չի ընդունվում, որովհետև անհրաժեշտ է որոշակի քանակ կողմ, այդ քանակ ապահովված չի։ Կողմ չկա այդքան։ Ոչ թե Տիկին Թանդիլյան, այս գրքույկը, որի վրա գրած ազգային ժողովի կանոնակարգ, ուրիշ հաշվարկա նախատեսում։ Որոշումը չի ընդունվել, անցնում ենք մյուս հարցին։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև քաղաքացիական պաշտպանության արտակարգ իրավիճակների կանխման և վերացման բնագավառում համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 110-1 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Դեմ չկա։ Դեմ չկա սխալ։ Որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության և Երուսաղեմի Սուրբ Հովանեսի Հրոդոսի և Մալթայի Ինքնիշխան Մարտական Բարեխնամ ուղտի միջև համագործակցության համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 113-0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության և Բելգիայի Թագավորության միջև դիվանագիտական ներկայացուցչությունների և հյուպատոսական հիմնարկների անձնակազմի ընտանիքի անդամների վարձատրվող աշխատանքի վերաբերյալ համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 113-0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության կառավարության և Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջև Հայաստանի Հանրապետությունում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կարգավիճակի մասին համաձայնագրում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 115-0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեա կատարողական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 112-0 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված ձերբակալված և կալանավորված անձանց պահելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քրեա կատարողական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 115-0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։
Կողմ 114 դեմ 0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 115 դեմ 0 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է։